Երեք ես մի քիչ ժամանակ կար լուրերն էի նայում եւ հետեւում էի տարբեր քաղաքական ուժերի քարոզարշավին իմ ուշադրությունը գրավեց Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Նայրա Զորաբյանի արած մի հայտարարություն, որին ես ուզում եմ անդրադառնալ։ Տիկին Զորաբյանը հետեւյալը ասաց, ինքը ասաց, որ Դիմիչայլոց անդրադարձ կապված չի նրա հետ, որ մենք այսօր Աբովյանում ենք, այլ կապված է նրա հետ, որ երեք երեկոյան է այդ հայտարարությունը հնչել։ Ասած, որ Գագիկ Ծառուկյանը անում է ներդրումներ եւ քվեով, մեր քվեով հնարավորություն տանք, որպեսզի նա այդ ներդրումները շարունակի։ Ինչու այս հայտարարությունը ինձ հետաքրքրեց, որովհետեւ կարծում եմ այս հայտարարությունը չի արտահայտում այն քաղաքական իրավիճակը եւ տնտեսական իրավիճակը, որ այսօր կա Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ, որ քվեն եւ ներդրումը մեկը մյուսի հետ մեր պատկերացմամբ կապ պիտի չունենա։ Եվ ընդհակառակը, եթե ենթադրենք, չկա քվեն այդ։ Եվ ենթադրենք, մարդիկ այլ մարդիկ, որ ազգային ժողովի պատգամավոր չեն, նրանք ինչ եւ քվե չեն ստանում եւ չեն են ակնկալում, նրանք ներդրումներ չեն անում, ներդրման եւ քվեի կապը նշելը դա ճիշտ չէ այն առումով, որ դա մի տեսակ հին Հայաստանի սիմվոլ է, որովհետեւ Հայաստանի, հին Հայաստանի տնտեսական համակարգի առանձնահատկությունն այն է, որ Հայաստանում ներդրողների 90%-ին կարելի էր տեսնել խորհրդարանում։ Մենք այս տրամաբանությունը փոխել ենք, դուք եք այդ տրամաբանությունը փոխել։ Ժողովուրդն է փոխել այդ տրամաբանությունը։ Եվ ես կարծում եմ, որ ուղղակի կոռեկտ չէ, որ ձայն տվեք, որ ներդրում լինի կամ ներդրում ենք անում, որ ձայն տակ այդ տրամաբանությունը նոր Հայաստանի տրամաբանություն չէ, դա հին Հայաստանի տրամաբանություն է։ Մենք երաշխավորում ենք բոլորի ներդրումների անվտանգությունը։ Եվ պարոն Ծառուկյան, եւ բոլորի, բոլոր ներդրումների անվտանգությունը, որոնք կատարվում են օրենքին համապատասխան ձևով։ Այսօր Հայաստանի խոշոր գործարարների 95 եւ ավել տոկոսը որևէ կերպ պատգամավորության թեկնածու առաջադրված չէ։ Ինչ նշանակում է, նրանք ներդրումներ չեն անում, ինչ նշանակում է, նրանք ընդհանրապես դուրս եմ մնացել կյանքից, իհարկե ոչ ամենևի, բայց ես նաև մի քանի անգամ շեշտել եմ, ուզում եմ հիմա էլ արձանագրեմ, որ այն, որ գործարարները նաև քաղաքական իրավիճակի բերումով պատգամավորի թեկնածու չեն առաջադրվել, սա ընդհանրապես գործարարի կարգավիճակի նսեմացում չէ, այլ գործարարի կարգավիճակի բարձացում պետք է տեղի ունենա, որովհետև գործարարությունը որևէ կերպ չպետք է սահմանափակի քաղաքացիների ազատությունը, քաղաքացիների քաղաքական ազատությունը, եւ ընդհակառակը, որ գործարարները պետք է ազատված լինեն քաղաքական պարտավորությունից։